Բարի կեսօր, սիրելի հետևորդներ ջան, ամառվա շատ ուժեղ շոգ օր է, ես էլ էստեղ հավերիս մոտ եմ, ուղղակի ուզում էի ցույց տալ երկնքի կապույտ անհունը, ահա, դեպի արև չեմ պարզում, քանի որ այդ ճառագայթները շատ ուժեղ է և նույնիսկ հեռախոսիս է վնասում, և արդեն անցնեմ իմ գործերին, հավերի հետ է գործս, ճուտերի հետ է գործս, և այդպես շարունակ։ Հավերս փակած եմ պահում, սիրելի հետևորդներ ջան, իրանց կուտն ու ջուրը առաջներին է, 2 կամ 3 օր փակած եմ պահելու, որ համ իրանց ծվի տեղը լավ իմանան, չկորցնեն ձուն, սենց ներս ու դուրս են անում, բայց ուշքները դուրս գալն է, շատ ուշ ժամի բաց կթողամ, երբ որ արդեն թարի պահերն էլի, թարի ժամերը լինի, որ ենքան, հա ջան, որ ենքան մի քիչ քուջուջանեն, մեղք չլեն էլի, հա, դե ասենք քոլել եմ փետել լցրել են մյուս կողմից, բայց թե քուջուջը ուրիշ է, մի քիչ էլ մոտենամ, քանի որ դեռևս կախեցած են, ամեն դեպքում, ահա, մի քիչ էլ սրտնեղած եմ ճուտիկներիս պահով, սիրելի հետևորդներ ջան, իսկ թե ինչու եմ սրտնեղած, սիրելի հետևորդներ ջան, ահա, հույս ունեի, որ լավ էլի այաքլոր, հույս ունեի, որ կապրի, բայց սա էլ շուն չտվեց, սա էլ շուն չտվեց, ահա, ես էլ մի ժամ առաջ, այսքան կորուստ ունեցա ճուտիկների, ահա, պահած, պաշտած, ուրեմն, կենթանի ժամանակ չհաշվեցի, գոնե սատկած ժամանակ հաշվեմ, 1, 2, 3, 4, 5, 6 հատը սատկելա, 2 հատն էլ շնչի վրա է, սայ, այս կոմ բերեմ, հեսա հազիվա, ասեմ պատճառը, սիրելի հետևորդներ ջան, որ արևահարվել են, ահա, էլի կա, ընդեղ, այն մեկին էլ բերեմ, որ տենակ, ահա, հեսա, սայ, արևահարվել են, սիրելի հետևորդներ ջան, այսքան պահեցի զգուշորեն, լադերելի կա այն կողմումա, չեմ գնում բերեմ, մի տոպրակ եմ բերել, որ սրանց տոպրակը լցնեմ ու այս տխուր տեսարանից հեռու գնամ, այս էլ տոպրակը, երեք որ ընդեղ բունը մաքրեցի, որ տեղափոխություններ կատարեմ, հա, դե ափսոս ինչ անեմ, ծանրել են լավ, պարկել են քնելու, սիրելի հետևորդներ ջան, գիտեք չէ, որ ճուտերը լավ ձգվում են, հա, այդ ընթացքում ես տանն եմ եղել, նոր էի կուտ տվել ու հանգիստ էի, և ընդամենը 1 ժամ էր ընդմիջումը, որ, ահա, ձեռքերս կգնամ տուն մի լավ օճառով կլվանամ, նայած որ սրանք թեն վտանգավոր չեն, ամեն դեպքում ձեռքերս լավ կլվանամ, հիմա ես ստեղից հանեմ, հետո արդեն միանամ ու կզրուցեմ այս մասին, սիրելի հետևորդներ ջան, այդ տխուր տեսարանից, որ տեսանք միասին, 3 ժամ ավել անցակացել է կատուն ու ոչ մի բան չէի կարում անեմ, նույնիսկ կոֆե չեմ խմել, սկսեց սրտումս ծակել, ճիշտ ասած, շատ աստվեցի, շատ, հա, դե ճիշտ է, թրջուն են, ճուտիկ են, բայց թե իմ ձեռի պահածներ էլի, հետո որ իրա ժամանակին չի իլում, ասենք, դե իրա ժամանակը արդեն դե պարզա էլի, կյանքի օրենքա տենց է լինում, բայց որ ասենք այս պահերին, որ սենց մի բան ապատահում արդեն մեր վրա ազդում է, չգիտեմ խիա տենց, հա, բայց տենց է, տենց, անցած լինի, ուղղակի մի 6 հատ կա, որ քիթները կախադեր,
չգիտեմ, գոնե նրանք մնան, կարելի ասել առաջի պարտիա ծնված ինկուբատորի ջուտերը կեսը արդեն սատկեց։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, չէի ուզենա, որ այս ձևով սկսեի վլոգս էլի, բայց թե ամեն դեպքում որոշել էի, որ այսօր ասենք աշխատանքից կգամ, հետո մի քիչ կմնամ, կհանգստանամ, հետո այդ լավ արևին կգնամ զվերաբոյին կքաղեմ, որ արևով քաղեմ, հետո մեղուների նայլորներ հեսա բերել եմ, որ այս մոմաթերթերը պետքա կպցնեի, ստեղ պատրաստել էի բան, որ այդ գործով զբաղվեմ, ու այսօր վլոգս տրամադրեմ դրան, մենակ զվերաբոյը քաղեմ ու մեղուների հետ աշխատեմ ու ձեզ հետ զրուցեմ, բայց ամեն բան փոխվեց, առավոտը լավն էր, շատ լավն էր, իրանց աղացած ցորենը կերան, կուշտ, թրվռում էին, հետո գնացել եմ գործի եկել, էլի լավ էր, շատ լավ էր, թե ինձ մի քիչ էլ ասի, դե մի փոքր հանգստանամ տանը, քանի որ շոկը շատ անտանելի էր, ահա որ շոկ էր, սիրելի հետևորդներ ջան, բայց շատ չի անցել էլի, մի ժամ երևի, հետո ասի լավ, վեր կենամ, մեկ էլ կտենամ աչքս կպավ, քանի որ գիտեք, այդ պահերն էլ ալինում, որ շատ հոգնած ենք լնում, մանավանդ շոքին, նաև աչքներս ա կպնում, մեկ էլ ասի, չէ, տրամադրվեմ, գնամ առաջի հերթին, ջուտիկներիս նայեմ, գնամ ինչ տենամ, պարկածեն ու չեն շարժվում, այսքան տարի այս բանը ես տեսած չկայի, սիրելի հետևորդներ ջան, դե մինչև հմիտ հենց այդ իրանց հաշիկում էի պահում, կամ պատշգամբում էր, կամ էլ արև ժամանակ բերում էի այս կողմի վրա, այսինքն արևի պտտվելու հետ իրանց պտտում էի, առավոտ վարևը մյուս կողմից էր, կեսօր վարևը բերում էի արդեն այս մի կողմ, ու հենց արդեն հովն ընկնելու հետ էլի տանում էի պատշգամբ, ինչև որ կտանեի բունը, հետո որ տարա բունը, արդեն լավ էին իրանք, հենց տենց հաշիկով տարել եմ, ընդեղ բնի մեջ արդեն բաց եմ թողել, առավոտը բաց եմ թողել էլի լավ էին, ինչ որ ասեմ, ցավ էր, հիվանդություն էր, այդ բոլոր նշանները ճանաչում եմ, մեկ էլ ես շատ լավ գիտեմ, որ ջուտիկները, երբ որ արև կող են անում, ձգվում են, ոտներները հետ են տանում, բառիս բուն իմաստում, հենց այդ դիրքով էլ շունչները տվել էին, սիրելի հետևորդներ ջան, ուրեմն արևի ճառագայթները շատ ուժեղ եղել, կամ էլ ճառագայթման այդ բանը շատ բարձր եղել ու հենց այդ վիճակում էլ ուշքները գնացել ու շնչակտուր են եղել, մեկ էլ նկատեցի, որ կտուցները խրած հենց գետնին, մի քիչ հող եմ դասրել նաև, որ մեկ էլ քուջուջանեն, մրջում բան գտնեն, ու հենց այդ իրանց պարկած դիրքով էլ ձգված սատկել էին, որ նկատեցի անմիջապես, որ այդ 6 հատը արդեն էլ ճար չկար, հենց ձգված էլ սառել էին, այդ մի կողմ դրի ու զբաղվեցի այն 10 հատով, սկսեցի ջրի մեջ հանեցի, որ մի քիչ ուշքի գան, այդ տաքությունից դուրս գան, հետո հատ-հատ վերցրել եմ, ջուր եմ խմացրել, մի քանիսը ուշքի եկան, մի 6 հատը դեռ ուշքի չեն եկել, հույս ունեմ, որ ուշքի կգան, դե եթե ուշքի էլ չկան, եղածը, ոչինչ, հեսա ինկուբատորից ջուտերը, արդեն վաղը արդեն իրանց դուրս գալու օրն է, սիրելի հետևորդներ ջան, անկեղծ ասած որոշել էի, որ այս մի ընթացքում այս մի դուրս եկած ջուտիկները վաճառեմ, բայց հիմա ասենց որ մտքով հեռու եմ գնում, ասում եմ, ճիշտ են ասում էլի, որ ջուտը ձվումը հաշվում չեն, միշտ ասեմ խուսափել եմ, որ իմ ջուտերը հաշվեմ ձեր հետ միասին, չգիտեմ, ինձանից անկախ միշտ այդ մեր մեծերի ասած խոսքը գլխումս պտտվել է, բայց թե նաև սնոտիա պաշտ չեմ, լավ գիտեք, սիրելի հետևորդներ ջան, ես էլ դե ասի ես մի ինկուբատորի դուրս եկած ջուտերը կծախեմ, ճիշտ է, տենց մեծ գումար չէր հանի, ուղղակի
ինձ խնդրել էին, որ տամ, քանի որ իրենք թուղս էին դրելու, թուղսը ճուտեր չէր հանել, քանի որ էդ էլ ա պատահում, ասի լավ էլի դե բան անեմ, կտամ, թող տանեն թղսի տակ լցնեն, ես էլի կանեմ, համել մեկա, որ 4 հատ էլ թուղս ունեմ նստած, թենց նախանդ չեմ էլի, ասի տամ, թող իրանք էլ ունենան, բայց արդեն էլ չեմ տա։ Հա, դե, քանի որ պակասեց, ես էլ ուզում էի, որ շատացնեմ, ուզում եմ, որ հավերի ֆեյմա բացեմ, սիրելի հետևորդներ ջան, և ուզում եմ իմ ուժերով բացեմ, ճիշտ է կարամ գնամ փող տամ, պատրաստի շատ ճուտեր առնեմ, բայց ուզում եմ, որ զրոյից սկսեմ, երբ որ ամեն ինչը զրոյից ենք սկսում, դա մի ուրիշ է, էլի, դա մի ուրիշ զգացողություն է, և միշտ ասենք իմ հոգուխորքում թենց ես ինքս ինձ հետ զրուցելով ուզում էի, որ զրոյից սկսեմ ամեն բան։ Ոչիշտ է, փորձը փորձանք չլինի, ես էլ մոմն է, որ միշտ հավաքել եմ ասենք, հիմա սառնանում եմ պահելիս եղել, հանել եմ, որ մի քիչ տաքանա, որ կարողանամ այս մոմափերթերը ամրացնել, մինչև որ կոֆես մի քիչ էլ խմելու աստիճանի կգա, այս համ ձեռքիս մեջ կտաքացնեմ, այստեղ եթե դնեմ կհալվի կկպչի, բայց կարող եմ անձեռոցիկի վրա այսպես դնել, այստեղ ինքը հետ կգա այս տաքությունից, հետո սրանք մի հատ սրբեմ, քանի որ չեմ զբաղվել այս գործով, չեմ սրբել, այս կտորը թացա, ճիշտ է մաքուր է, բայց մի հատ էլ ուզում եմ սկսել, մեղուները այս աշխարհի ամենամաքուր արարածներն են, սիրելի հետևորդներ ջան, ինձանից նեղացող չլինի, բայց մեզանից էլ մաքուր են իրենք, ինձ էլ եմ ասում, որ չնեղանաք, նեն չի որ ես կատարելապես եմ, բոլորս էլ թերի կողմերում ենք, բայց մեղուները շատ մաքուր են, իրանց բնում ոչ մի ավելորդ աղբ չեն թողնում, չնայած այդ մասին էլ խորը գիտություն ասվում, որ ինչպես որ մարդկային ընտանիքները, մարդ արարածը, մեկը մաքուր է, մեկը փնթի է, մեկը աշխատող է, մեկը աշխատող չի, մեղուները նաև այդ վարքագիծն ունեն, գիտեք, որ արդեն լավ ուսումնասիրել եմ, սիրելի հետևորդներ ջան, և այդ բոլոր գաղտնիքները ինձ համար գրեթե բացահայտված են, լինում է, որ ասենք այս տարիների ընթացքում, որ ունեցել եմ, բացել եմ, տեսել եմ, մաքուր չեն պահում իրանց փեթակը, ես եմ ձեռքով մաքրել, օգնել, փեթակ էլ եղել է, որ բացել եմ, ուղղակի փայլուն ա եղել, ինչպես որ երբեմն գնում ենք, ասենք մեկի տուն ու տեսնում ենք շատ փայլուն ա իրանց բնակարանը, կամ էլ հենց մերը, Սիրելի հետևորդներ ջան, ընդհանրապես բոլորը դեռ գիտեք, որ տան գործերը այն գործն է, որ եթե մանավանդ այլ գործերով ծանրաբեռնված ենք, ինչու՞ չէ նաև երբեմն էլ մեր տան գործը մաքրությունը հետ է ընկնում, ամանները հավաքվում են, կամ ասենք հատակը մաքրելու է մնում, փոշիները վերցնելու է մնում, դրանից չսրտնենք, քանի որ ամեն ինչ մեր կարևոր գործերին ենք տեղ տալի, ասենք այն գործերին, որ դրանք ամենակարևորն են, հետո հետ ենք նստում, ասում ենք լավ, երեկոյան ժամերին էլ արդեն, որ մեր կենդանիները ապահովված են, մեր բաղ չեն ջրած, բեջարած է, մեր արդեն տունը կմաքրենք ու հանգիստ խղճով կպարկենք քննելու, հանգստանալու։ Հիմա սրանք էլ են մաքուր, հիմա սիրելի հետևորդներ ջան, արդեն սրանց էլ կամրացնեմ, այստեղ նկատում եմ, որ արդեն մրջյուններ են գալի, դրանց համար տեղ ունեմ պատրաստ, այս էլ արդեն փափուկացել է, այս տաքությունը վերցրել է և նույնիսկ այստեղ հալվել է, հիմա մի քիչ էլ ձեռքիս կպահեմ, որ կարողանամ աշխատել սրա հետ, սիրելի հետևորդներ ջան,
Մեղուների հետ ճիշտ այլ ուզում էի այդ շոկ պահին աշխատեմ, բայց զբաղվեցի ջուտիկներով ու արդեն ժամայրը թռան, չգիտեմ, ամեն դեպքում ամենակարևորի հետ կաշխատեմ, որի վրա որ երկրորդ հարկ եմ դրել, գոնե կփորձեմ նրանց լիստ ավելացնել, որ գործեն, մոմաթերթին երբեմն լիստ ենք ասում, սիրելի հետևորդներ ջան, համեմատելով էջի հետ է լիստը, էջն է, թղթի լիստը, տարբեր ձևի կարող ենք բացատրել, բայց այն անգամ էլ ասեցի, որ մեր բառապաշարի մեջ նաև ռուսերեն բառերն են մտած, որը թվում է թե հայերեն է, այն օրը կատակով ասեցի, որ տենց փոքր ժամանակ ինձ թվում էր այդ բառերը նույնպես հայերեն են, ու այդ կատակը տեղին էր էլի, սիրել հետևորդներ ջան, այնպես չի, որ անգրագետ եմ, ինձ արդեն հասցրել եք լավ ճանաչել, ուղղակի երբեմն այդպիսի անկեղծ զրույցներ եմ ուզում ունենալ ձեր հետ, որովհետև հասարակ լինելը և անկեղծ լինելը այդքան էլ հեշտ բան չի, այո, երբեմն հարգարված չեմ ներկայանում, կսված, թզված, հագնված, ձեզ ներկայանում եմ իմ առօրյա հագուստով, իմ աշխատանքային հագուստով, չգիտեմ, և ինձ թվում է, որ ձեր հարգանքը իսկապես ես ձեռք եմ բերել իմ անկեղծությունով, իմ առօրյա այսպիսի գործերով, սիրելի հետևորդներ ջան, որի համար անչափ շնորհակալություն բոլորիդ, այսպես, համ կսրճեմ, համ էլ մոմաթերթը կամրացնեմ շրջանակների վրա, շրջանակներին է ռամկա ենք ասում երբեմն, սիրելի հետևորդներ ջան, այսպես, ճիշտն ասած, այս ջուտիկները պահը, որ այսպես եղավ, սիրել հետևորդներ ջան, դեռ այսպիսի բան պատահած չէր այս տարիների ընթացքում, որ ես պահել եմ, զբաղվել եմ ջուտիկներ պահելով, ուշքս դեռ այնտեղ է, հազիվ են քայլում, չգիտեմ, երևի իրանց թոքերը կամ գլխուղեղը արդեն իսկ վնասվել է, չգիտեմ, մի պահ, ասենք, նրան եմ վերագրում, որ մի անգամից արևի տակ, բայց ախր ասեցի, որ երբ որ այդ հյաշիկի մեջ էի պահում, էլի բաներ, էլի մի հատ դանակ այնց պետք, այստեղ ուներ, որ մի հատ սրանցը ձգեմ, նենք չի, որ մի անգամից են էլի արևի տակ ընկել, հատկապես, որ իրար վրա չէին էլի, թե ինձ առանձին, տեղ-տեղ, պարկած, ոտները ձգած, այսինքը արև կող են արել ու այդ իրանց վրա շատ ծանր նստեց։ Սիրելի հետևորդներ ջան, գիտեք, որ աշխարհի դրվածքը ոնց է, աշխարհի չգրված օրենքները ոնց են, ճիշտ է մի օր այդ մեր բաց, պաշտած ջուտիկներին մեծացնելու ենք և մորթելու և անուշ վայելելու, բայց ինչ արած, այդպես է չգրված օրենքները լինում։ Դրա համար փորձում եմ տխրությունս ցրել և եղածով ուրախանալ ու զգուշանալ։ Այստեղ նախապես կապած էր անցած տարվանուց, որի վրայից արդեն սև մոմահացերը մաքրել, հալեցրել էի ու արդեն պատրաստ է, դրա համար էլ նենք չէ էլի, որ ասենք շրջանակը նոր եմ այս լարերը անցկացնում, այդ մոմերը սևացած մոմահացերը, դե այդպես ասվում, զգուշորեն պոկել եմ, որպեսզի լարը պահպանվի, այս իրա լարը, որի վրա պետք է ամրացնենք, սիրելի հետևորդներ ջան, որ անտեղի նորից չպոկեմ, չկտրեմ ու նոր աշխատանք տանեմ սրա վրա, ամեն ինչն էլ երբեմն
պետք է այնպես վարվենք, սա ոչ թե խնայողություն է նշանակում, թե հա ինչ-որ տեղ այո այդպես է, բայց եթե կարող է դեռևս ծառայել, ինչու չծառայի մեզ։ Ահա։ Արդեն ես տեսնում եմ այս կողմից, դե գիտեք, որ իմ խոհանոցի այս մյուս կողմը լուսամուտ կա և պարզ երևում է իմ փեթականոցը, արդեն այնտեղ ստվերանք է, բայց ոչինչ։ Շատ կարևոր է, որ այս մոմահացը ես այսօր անպայման գոնե այդ ամենաուժեղ ընտանիքին տամ։ Հիմա քանի որ սա թեթև է, սիրելի հետևորդներ ջան, կարող եմ այս կողմ դնել, իդեպ ասեմ, որ այս մոմաթերթերից շատ ունեմ, ահա, երբ որ իմ մեղուները հանգել էին, հալացրել եմ ու փոխանակել եմ այս մոմաթերթերի հետ։ Հիմա զգուշորեն ուզում եմ հարմարացնել, ոնց որ թե սրա վրա մեծ է գալի, մի հատ այս կողմից, 100 անգամ, այս կողմ ենք պտտում, չնայած ես շատ լավ գիտեմ, որ հատուկ գործիքներ կա, որ նրանով հեշտ ու հանգիստ ամրացնում են, բայց հետևորդներ ջան, ես դեռևս չեմ հասել այդ աստիճանին, որ այդ գործիքները ձեռք բերեմ և ամենը ձեռքով եմ կատարում, որը նույնպես չի խանգարում, այսպես, սա արդեն ամուր է, հիմա այսպես պահում եմ ձեռքս մյուս կողմ, սիրելի հետևորդներ ջան, ահա տեսեք, թե զգուշորեն, արդեն ուզում եմ շտապել, և ամրացնել ու գործս անել, այս մի քիչ մեծ էր, նորից մի քիչ քշեմ, այստեղ և ամրացնեմ։ Այ դրա համար էլ, սիրելի հետևորդներ ջան, ինչպես որ հիմա իմ ճուտիկներն են արևահարվել, մենք էլ պիտի զգուշ լինենք ու շատ շոգ օրերին, թե փոքր երեխաները նույնպես շուտ են արևահարվում, նաև տարիքով մարդիկ, ինչու չէ նաև երիտասարդները, մի խոսքով, բոլորս էլ պիտի զգուշ լինենք արևի ուղիղ ճառագայթների տակ երկար մնալուց։ Ճիշտ է, ճուտիկների օրը չեն քնքնի, այսպես կատակով էլի, բայց գլխացավ կստանանք, սրտխառնոց, թուլություն, մի խոսքով, բոլորիցս հեռու վատ բաները, ասենք եթե մի ամբողջ օր թողած ելնեի, կմտածեի, որ երևի ինչ-որ մի բանը պակասել է, ինչ-որ մի բանը վնասել է, բայց տանն եմ եղել է, ախր, ուղղակի չպատկերացրի, որ կարևահարվեն, սիրելի հետևորդներ ջան, մտքովս անգամ չի անցել, մտածել եմ, դե որ շոկ է, իրանք էլ արդեն ազատ բաց թողած են, արդեն ելնեն չի, որ այդ յաշիկի մեջ են, մտածել եմ, որ շոկ է, դե կնեղվեն, վեր կգնան շվակ տեղը, բայց փաստորեն խեղճ ճուտիկները քնեցին և չարթնացան։ Մեր բոլորիս կյանքն էլ, շունչ արարածների կյանքը, սիրելի հետևորդներ ջան, ներողություն արտահայտությանս, բայց մազից է կախված բոլորիս կյանքն էլ։ Դրա համար զգուշ լինենք, հատկապես մենք մարդիկս իրար սիրենք, հարգենք, լավ բաներ անենք և ամեն վատ բանից էլ զգուշանանք։ Այսպես։ Երկու հատը, որ ամրացնեմ, սիրելի հետևորդներ ջան, արդեն վլոգս երկար կտևի,
Այս մեկը ուղղակի ձեր հետ ամրացրի, մեկն էլ կամրացնեմ ու անմիջապես կգնամ հենց հատուկ այդ մեծ փեթակիս մոտ, որ տեղավորեմ։ Քանի որ արդեն այդքան բազմացրի, թող Աստված օրհնի իմ բոլոր գործերը, սիրելի հետևորդներ ջան, ինձ էլ իմաստություն տա Աստված, որ ամեն պահ զգույշ լինեմ, միգուցե այդ մեկ ժամը, որ ես անուշադրության մատնեցի, միգուցե նաև իմ մեղքն է, պիտի գնայի ու հավաքեի ներս այդ արևտեղից ու դուռը փակեի, ավելի լավ է այդ ստվեր տեղը երկար մնային ծվծվային, դրա համար էլ ասում եմ, սիրելի հետևորդներ ջան, ինչպես հիմա որ ես եմ ասում, թող Աստված ինձ իմաստություն տա, որ գործերս ճիշտ կատարեմ, ձեզ էլ խորհուրդ եմ տալի, որ միշտ Աստծուց իմաստություն խնդրեք, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, այս մի շրջանակը պատրաստ է, սիրելի հետևորդներ ջան, ահա, ամուր կպած է, և հիմա, ահա, այս կողմ, այս մյուս կողմի վրա անպայման, հիմա սուրճս կվայել եմ կադրից դուրս, սիրելի հետևորդներ ջան, և արդեն մյուս մոմաթերթներն նույն ձևով կամրացնեմ և արդեն կգնամ մեղվանոց, այնտեղ նորից կմիանամ ձեզ, սիրելիներս։ Սիրելի հետևորդներ ջան, արդեն բացում եմ, արդեն հովը լավ ընկել է, բայց թե էլի շոք է, կպել է, կպցրել են էլի սենց լավ այս մոմապատշորը, այս փեթակից 3 անգամ ձակ եմ վերցրել, սիրելի հետևորդներ ջան, և հույս ունեմ, որ մի երկու շրջանակ էլ մեղր էլ կվերցնեմ, այս տարվա մեղրի համը կիմանանք։ Այս վերջի մի քանի շրջանակները դատարկ են, անցած տարվա շրջանակներն են, ուղղակի սենց դրել եմ, որ իրանք մաքրեն, քանի որ իրանք մաքրելու ուժեղ ընդունակություն ունեն, մաքրում են, նախապատրաստվում են, որ հենց մաքուր լինի արդեն անուշկան տա թաքուհուն ձվելու համար։ Այստեղ արդեն մեղր են լցրել, բայց քանի որ երբեմն թաքուհին բնավորություն ունի բարձրանալու երկրորդ հարկ, հիմա նայելով գնում եմ, չնայած այստեղ արդեն մեղրն է լցրած, սիրելի հետևորդներ ջան, տարին բարենպաստ է և հույս ունեմ, որ եթե նույն տեմպերով եղանակը լավ շարունակվի, բարենպաստ, ապա մի երկու ռամկա մեղր կվերցնեմ։ Այստեղ լրիվ արդեն մեղր է լցրած և ոչ մի հատ ձու դնելու տեղ չկա։ Այսպես, ամեն դեպքում համոզվելու համար նայում եմ այստեղ, հա, հեսա մայրը բարձրացել է թաքուհին։ Հիմա իրան առանձին եմ դնելու, որ կարողանամ աշխատել, սիրելի հետևորդներ ջան։ Քանի որ նաև այդ շրջանակի վրա որ թուձու կար, դրա համար էլ դրա վրա եկել էր, ուղղակի տեղ չկար անցած անգամ, որ ներքևում թողայ ու հենց այդ հոտի վրա էլ բարձրացել է էլի։ Այս էլ արդեն սպիտակեցրել են, այսինքն մոմ են գործել, որ այդ անցքերը լայնանա ու մեղրով լցնեն և այստեղ մի հետարքիր երևույթ եմ տեսնում, սիրելի հետևորդներ ջան, բայց պտի ծուխ անեմ, թուղթ եմ վառել, այդ ձվի ամանների թուղթն է, որն էլ հակամին քշեց, մոտիկ պահեմ, որ եթե պետք լինի էլի լցնեմ, սիրելի հետևորդներ ջան, ամեն դեպքում, քանի որ հատկապես երեկոյան ժամերն է, պիտի զգույշ լինեմ,
Սա էլ մի հատ ուզում եմ ստուգել, քանի որ դե գիտեք, մեղուները նաև բնավորություն ունեն մայրաթասակներ գործելու եւ հիմա դա էլ պիտի ստուգեմ, ահա տեսեք սիրելի հետևորդներ ջան, այդ կողմը ավելացրել են, քանի որ այս են կարճ ռամկաներն է, ըստեղից ուրեմն կարմիր ձվից դուրս են եկել եւ մաքրում են, ես հիմա հազիվ բացել եմ, ուզում եմ ուշադիր լինեմ, հո մայրապտուկ չկա, ահա, չէ, չկա, սա էլ իր տեղում եմ դնում, ոյ, չջարդեմ, որ հետո քաշեմ եւ ժամանակի շուտ մեղր վայելենք, հույս ունեմ այդպես կլինի եւ հիմա սա զգուշորեն պիտի իջացնեմ ներքև իրենց տանիքի վրա, ահա, սիրելի հետևորդներ ջան, եթե մինչև հիմա տանիքը մի կողմ էի դնում, հիմա գետնին եմ դնում, որ սա դնեմ այստեղ, թեպետ է ծանր է, բայց, ահա, պետք է անպայման այդպես անեմ, այսօր գնաց իմ ծխարարը, հազիվ դե որ այս ձեռքս եմ վերցրել, էլի թուղթ ավելացնեմ, այս թուղթը ճիշտ է շուտ վառվում է, սիրելի հետևորդներ ջան, բայց շուտ էլ վերջանում է, չգիտեմ, մեկ սա ընտրեցի ծուխանելու համար, տեսնեմ, ազատ ժամանակ լինի, ինտեղ փայտեր ունեմ, չեմ մանրացրել, կմանրացնեմ, ոնց ասած միանձրևախափան օր, հիմի իմ գործը ստեղ են, որ այդ լստերը տան, որ իրանք գործ են, ոմաթերթը գործ են, այդ բջիջները գործ են, սիրելի հետևորդներ ջան, առաջին հերթին մայրը ձվում է, հետո ձվելուց հետո մեղր են լցնում, ահա, բերանը չեմ փակում, որ լավ վառվի և արդեն սկսեմ ուզում եմ տեսնեմ այստեղ մայրը ձվել է, թե ոչ, նոր են դուրս գալի և չի ձվել, սա մի կողմ կդնեմ, այստեղ ռամոշկա է աճել ու ծաղկել, որ ասեցի հնձեմ, չեմ հնձել, քանի որ հենց որ գերանդ ու ձենը լսեցին, զգացի, որ հարցակում է, թողեցի տուն գնացի, ոչինչ, քիչ-քիչ ձեռքով կպոկեմ, ստուգումներ եմ կատարում, որ քանի որ մայրը վերևն է գնում, ներքևը որ փանում են, ու մայրաթասակ չլինի, ու այստեղ գտա մայրաթասակ, հիմա սա պոկում եմ, և հենց սրանցով էլ մոմը հավաքվում է, որ հետո այդ լիստերը կպցնում եմ, երբեմն էլ ստեղ կպցրած մոռանում եմ, հաջորդ անգամ եմ վերցնում, առայժմ այստեղ, և ծուխս քանի որ եղավ, արդեն փակեմ էլի ծուխ տամ, բոլորը պիտի բարձրացնեմ, ստուգեմ, որ հանկարծ այդ մայրաթասակներից չլինի, սա հետ եմ բերելու, այստեղ էլ կմնա, այ պետք է տեղ ազատեմ, որ մորը բերեմ ներքև, ահա արդեն իսկ մեղրել են լցրել, սիրելի հետևորդներ ջան, առաջի բերքը բերել ու լցրել են, տեսնում եք, սա առաջի բերքի մեղրն է, արդեն սերեկել են, փառք Աստծո, տարին բարեհաջող է ընթանում, մեր գյուղում, շնորհ գյուղում, համենայն դեպս, հատկապես մեր թաղամասը շատ բարենպաստ է, անտառը մոտիկ է, էլի, այն սիրուն սարերը, որ ցույց են տալիս, մոտ է գտնվում։
ուզեցին ըտել մեղր լցնեն։ Մեղուները նաև կամակոր են։ Էս է լրիվ կարմիր ձույա երկու երեսներ։ Ու հենց էստեղ էլ գործելու մոմերը կտեղավորեմ։ Մեկը մյուս կողմից, մեկը մյուս կողմից եւ արդեն իսկ այս մեկը տեղավորեմ։ Այդ մեկ, այս մեկը ձվելու համար էի դրել, տենանք ինչ կա չկա։ Այստեղ էլ չի ձվել, կամ պատրաստ չի չափսը, կամ էլ դուրները չի եկել։ Ուզում են ստեղ էլ մեղր լցնել։ Սա էլ կվերցնեմ մի պահ։ Տեսնենք ստեղ ինչ կա։ Եվ մեղուներս ոնց որ թե ուզում են ձայն էլ հանեն կծելու, ծուխտամ։ Սիրելի հետևորդներ ջան, տխրությանս հաջորդում է ուրախությունը, որովհետև այստեղ ինձ արդեն տրամադրությունս փոխում են իմ մեղուները իրենց կատարած աշխատանքով, քանի որ ահա մեղր են լցրել հիանալի ձևով։ Ջան, փառքաստը, ահա խնդրեմ, սիրելի հետևորդներ ջան, հեպետ և ուշ շամ է, բայց ամեն դեպքում չվախենամ և մոտեցնեմ։ Ուզում եմ մոտից տեսնեք լցրած մեղրը, սերեկած մեղրը։ Տեսեք, սիրելի հետևորդներ ջան, սա առաջի բերքն է, թե այդ կողմը և թե մյուս կողմը։ Քանի դեռ չենք բարկացրել մեղուներին, շտապեմ։ Սա հետ եմ բերում, ծուխը լավն է։ Տեսնենք ստեղ ինչ կա։ Այստեղ նեկտարն է և ծաղկափոշին։ Միշտ ամենաառաջին հատկապես ծաղկափոշին են լցնում, սա այստեղ էլ կմնա։ Հիմա մորը շատ շտապ բերում եմ այս կողմ, իջեցնում եմ առաջի հարկ, որ ինքն էլ հասկանա, որ իր տեղը առաջին հարկում է։ Մի հատ էլ տեսնեմ։ Հա, այստեղ է իմ սիրունը։ Ջան, հիմա հարց առաջանում, թե էլի տան ստեղ ձվելու տեղ կա, բայց չի ձվել։ Ամեն դեպքում ես տեսնում եմ, որ լավն է ու նորից եմ իրեն տալի։ Այս մեկը մեղրով էր, բայց տակը մի հատ էլի ստուգեմ։ Այստեղ տեղ ունի, ձվելու չէ, ձված է, դրա համար սրան վերև կտանեմ, այս կողմն էլ է ձված, սրան վերև կտանեմ, բայց մի պահ այս կողմ, և արդեն այս կարմրածուն առաջ եմ տալի, հետո լիստը, հետո էլի կարմիր ձու, տեսեք, արդեն ծուխը կոկորդս է լցվում, երբեմն, և այստեղ երկրորդ լիստը, Միշտ մեկով եմ տվել, սիրելի հետևորդներ ջան, բայց հիմա անհրաժեշտությունն հենց է, որ երկու հատով եմ տալի, համ էլ գործած ռամկա չունեմ իրանց համար, համ էլ
տարվա այն շրջանն է, որ իրանք արդեն պտի գործեն։ Երևի այս մեկը պտի տայ ընդեղ, շփոթվեցի եւ իմ սխալը կուղեմ, այս կողմ, սա հետ, ճիշտ է, սա էլ էր կարմիր, բայց այս մեկը ավելի կարմիր է։ Ահա, տեսեք։ Եվ սովորեք, եթե ուզում եք։ Բացի սովորելը, նաև սիրելի հետևորդներ ջան, ճանաչեք մեր աշխարհը։ Այսպես եւ այսպես։ Հրաշալի։ Սիրելի հետևորդներ ջան, որպեսզի վլոգս չի երկարի, ես արդեն ձեզ ասում եմ առայժմ եւ զբաղվեմ այս ամենը հավաքելով։ Առայժմ լավ եղեք, միշտ հաջողակ եղեք, ինչ գործ որ բռնեք, թող որ բարին կատարվի, Աստված էլ ձեզ իմաստություն տա։ Պակա, պակա, պակա։